ما بيز إلي هو كشن شبتين شيش ناسات يعني كين إلي بس هو كشن شبتين دانو إلي عرا شعر شبتين هو كو جغين كلي بس ما يكان هم Շատ, շատ, դուք չեք պատկասում ինչ մեծ ուրախությամբ եմ ես այսօր դիմավոր եմ որտում։ Սրտտով սպասում եմ, որ գար հասնել տուն։ Կարող փարք ասում, որ եկավ հասավ տուն։ Ու Աստվածո բոլոր զինվորները ամբորցան կան հասնել։ Իմ քրոջ երեխենա, իմ տղան զոհվելա։ Ձեր տղան ինչ չի։ Իմ տղան հոկտեմբերի 12-ին զոհվել տանկիստ է եղել։ Հիմա իմ մյուս տղես եկավ, քրոջ տղեն։ Շատ միշտ վտանգավոր է այդ պատերազմը, բայց դե հույսով, Աստված պահելա, որ ողջ ենք էլի մնացել, մենք եկել ենք որտեղ մեր ցանողներին տերնելու են։ Եկել ենք դիմավորելու այսօր օտպուսկ, 30 օր մնացել արդեն իրան։ Օտպուսկ են թողել։ Եկել ենք տեսնենք էլի։ Ֆիզուլը է ծառայել, բայց ավել բան չի պատմել։ Ուղղակի կապ լավ եմ, այդքանը հերիք էր էլի։ Սաղ լավ է։ Սաղը պատրաստվենք է կամաս-կամաս տուն գալու էլի։ Քրոջը ստղային եմ սպասում։ Որտեղ ծառայել։ Հադրուտ ծառայել։ Կապի մեջ եղել։ Կապի մեջ եղել ենք, սպասում ենք իրա գալուն։ Տեսակ ձեր տղային մեջն է։ Որտեղ ծառայել։ Սխրավենդ։ Կապի մեջ եղել եք այս օրերի մշտական։ Մշտական չէ, առաջի 5 օրը չէ, հետո հա։ Իսկ եթե իմացաք, որ պետք է արձակ օգնել։ Նոյեմբերի 30-ին։ Նամ փայխները Բժիշկ եմ ես։ Ինքը բուժակն է, զորամասի, մարդկանց կյանքը փրկել, երեխեքի կյանքը փրկել։ Հպարտենք, որ երեխեքս գալիս են, ողջ առողջ, ամեն ինչ նորմալ է։ Ինքը միայն մի բան էր ասում, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է, նորմալ ամեն ինչ։ Լավ է, շատ լավ է։ Ազգորդ։